տրվում է հերոսի մորը Հայաստան մայրիկին։ Ինչ ասեմ, ես Արշալույս էր նոր էր բացվել, ախ ձին կրտնած ներս մտա, այս սիրում ձին դու ինձ ասա, որտեղ թողիր իմ բալին, որ սարի տակ, որ ձորի մեջ, ան մեր թողիր իմ բալին, սիրում կուրցքին վեր կստացավ, ամպուզամ բեր ձյուն գուկար, արևա չերն էլ չբացավ, երկին կուլար կար կուլար, Արշալույս էր, նոր էր բացվել։